Հարգելի բարեկամներ, հրատապ նոր տեղեկատվություն փորձել են կյանքից զրկել Վլադիմիր Ժիրինովսկուն։ Ինչ է կատարվել։ Կատարվել է դաժան մահափորձ վերջինիս հանդեպ, ինչն է եղել պատճառը և ինչ է սպասվում քաղաքական գործչին ժամեր հետո։ Սիրելի հայրենակիցներ, մինչ գլխավոր և բուն նյութին ասնելը, շատ համառոտ նշենք, որ ըստ տարբեր տեղեկությունների Ժիրինովսկուն որոշված ժամեր են մնացել։ Ասում են, որ նույնիսկ Վլադիմիր Պուտինը այցելել է հիվանդանոց հրաժեշտ տալու վերջինիս։ Ժիրինովսկուն ծանր վիճակում հոսպիտալացրել են Ռուսաստանի լիբերալ դեմոկրատական կուսակցության նախագահ, Պետդումայի պատգամավոր Վլադիմիր Ժիրինովսկուն տեղափոխել են Մոսկվայի կենտրոնական կլինիկական հիվանդանոց։ 75-ամյա քաղաքական գործիչի վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Հավելենք, որ ավելի վաղ լրատվամիջոցները գրել էին, որ 75-ամյա քաղաքական գործիչի համար միացրել են թոքերի արհեստական շնչառության ապարատ։ Հենց ՌԴ-ն է մեզ թույլ տվել մտնել Լեռնային Ղարաբաղ և ասել, որ Ադրբեջանի խորհրդարանի պատգամավորի անկեղծ խոստովանությունը և այսպես ուշադրություն։ Ադրբեջանի խորհրդարանի պատգամավոր, Ադրբեջանի Միացյալ Ժողովրդական Ճակատ Կուսակցության առաջնորդ Կուդրատ Հասան Գուլիևը, ով համարվում է Ադրբեջանի կառավարության ոչ պաշտոնական ներկայացուցիչ, խոստովանել է. «Ոմանք մեզ քննադատում են, որ թույլ ենք տվել ռուս քաղաքապանների ներկայությունը Լեռնային Ղարաբաղում»։ Բայց փաստն այն է, որ հենց Ռուսաստանն է մեզ թույլ տվել մտնել Լեռնային Ղարաբաղ։ Այս մասին Գասան Գուլիևը հայտարարել է Մուսաֆաթ հեռուստաալիքի խորը վերլուծություն հաղորդման մեջ, որը վարում էր Մուսաֆաթ մեդիա խմբի ղեկավար Ռաուֆ Արեֆողլուն, Ադրբեջանի նախագահի ոչ պաշտոնական ներկայացուցիչը։ Քննադատել է Ռուսաստանի թշնամի համարողներին։ Նա նաև հայտարարել է. «Շատ մարդիկ, այդ թվում հասարակ մարդիկ, վերլուծում են այդ գործընթացները. Վերջերս ինչ-որ մեկը ինձ ասաց, որ ես ուշադիր լսում եմ, թե ինչ են ասում. Որոշ մարդիկ հեռուստատեսությամբ ասում են, ինչու ենք Ռուսաստանը ուղարկել Ղարաբաղ, բայց մենք փաստորեն Ռուսաստանին չթողեցինք Ղարաբաղ, այլ Ռուսաստանը մեզ թույլ տվեց մտնել Ղարաբաղ և դրա մի մասը պահեց իր վերահսկողության տակ»։ Նյութի աղբյուր, Երևան Թայմս։